Արդեն 8 տարի սկսած 2016-ից ցանգակ հրատարակչությունը տարեց տարի համալրում է անտիկ գրականության պոետիկ գլուխգործոցների բնագրային թարգմանությունների իր շարքը հայերեն ներկայացնելով Սոֆոկլեսի, Օվիդիուսի, Հոմերոսի, Վերգիլիուսի եւ անտիկ աշխարհի այլ հսկաների ստեղծագործությունները։ Հատկապես բաց կար մեր թարգմանական գրականության մեջ հռոմեական լատիներենից թարգմանած ստեղծագործությունների հետ կապված, որտեղ փաստորեն ըստ էության արևելահայերենով երբևէ չեն թարգմանվել այս գործերը։ Ի սկզբանե թարգմանական այս շարքի բնագրային թարգմանությունների, դրանց առաջաբանների եւ ծանոթագրությունների հեղինակները բանասիրության դոկտորներ Գոհար Մուրադյանն ու Արամ Թոփչյանն են, որոնք վերջերս ավարտել են նաեւ Վերգիլիուսի «Բուկոլիկներ» եւ «Գեորգիկներ» պոեմների թարգմանությունը։ Դրան նախորդել էր քաղաքակրթական մեծ կոթողի «Էնեականի» թարգմանությունը։ Անդրադառնալով անտիկ աշխարհի իրողություններին, Գոհար Մուրադյանը փաստում է, հռոմեական կայսրությունը Հունաստանին հաղթելով Միտաշտում նրան պարտվել է մշակույթի ասպարեզում։ Ի տարբերություն մեր իմացած նոր ժամանակների կայսրությունների, որոնք օրինակ Անգլիան, Ֆրանսիան, Ռուսաստանը, որոնք նվաճվողներին պարտադրել են իրենց լեզուն տարածել են մշակույթը, եթե հարուստ են, իսկ ոչ հարուստները մեր դառը փորձից գիտենք, փորձում են յուրացնել կամ չնչացնել նվաճվածի մշակույթը։ Հռոմեացիներն իրենք էին խոստովանում, որ պարտվել են հունական մշակույթին։ Իրենց մյուս մեծ բանաստեղծ Հորացիուսը գրել է. «Գերված գերեց Հունաստանը բիրտ հաղթողին և արվեստներ բերեց Լացիում գավառական»։ Չնայած հովերգական եւ գյուղաշխարհի թեմաների գերիշխանությանը, պոեմները գրված են հոմերոսյան էպիկական շնչով, իսկ լատիներենի բարդ շարադասությունը, երկարաշունչ նախադասությունները թարգմանության հավելյալ դժվարություններ են առաջացրել, եւ ըստ Արամ Թոփչյանի իրենց առաջնահերթ նպատակներից մեկն էլ դրանց գեղարվեստական եւ տաղաչափական կատարելությունը պահպանելն էր, հնարավոր հարազատ մնալով բնագրին։ Բուկոլիկների 10 էկլոգներից հատկապես հայտնի է 4-րդը, որում կանխագուշակվում է հրաշագործման կան ծնունդը։ Ողջ պատմության ընթացքում մարդիկ փորձել են հասկանալ, թե ում մասին է խոսքը։ Օգոստոս Կայսրն է սա արդյոք, որը գալու է և բարարություն է բերելու Հռոմին, թե կայսերական ընտանիքից մեկ ուրիշի մասին է խոսքը, որը պիտի ծնվի և այդ դրախտային ժամանակները հաստատվեն երկրի վրա։ Քրիստոնյաներն էլ անմիջապես այդ մանկան մեջ տեսել էր Հիսուս Քրիստոսին։ Եվ հետաքրքիր է, որ դրա շնորհիվ Վերգիլիուսը սուրբ է համարվել նաև քրիստոնեական ժամանակներում։ Վերգիլիուսի բուկոլիկներն ու գյորգիկները մշակականք և հովվականք, խորագրերով գրաբար և արևմտահայերեն են թարգմանել Արսեն Բագրատունին և Արսեն Ղազիկյանը 19-րդ և 20-րդ դարերում, և այժմ Էնեականի, բուկոլիկների և գյորգիկների թարգմանությամբ Գոհար Մուրադյանն ու Արամ Թոփչյանը ավարտել են Վերգիլիուսի պոետիկ շարանգության լատիներեն բնագրից արևելահայերեն առաջին ամբողջական թարգմանությունը։ Նունե Ալեքսանյան, Հովանես Քրքչյան, Լուրեր։